Ադրբեջանական այս թերևս չհուզված հակամարտությունում մենք հայերս մեր ձեռքում ընդամեն ունենք մի լծակ։ Հայերը ծածրով ես նկարում ողջ հայությունը, պայցարակի երկրում բնականաբարի խանությունները։ Մեր ձեռքում ունենք ընդամենը մի լծակ։ Դա այսպես կոչված խաղության պայմանագիրը ստորագրելու կամ չստորագրելու լծակն է։ Իհարկե այդ լծակը ինքը այսօր բավական թուլացել է, որտեղ Հայաստանի իշխանությունները արդեն նախորոք հայտարարել են, թե ինչպիսի փաստաթուղթ են ստորագրելու։ Արդեն նախորոք ասել են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, արդեն նախորոք ասել են, որ պատրաստ են Հայաստանից տարածքներ լիջել, այդ բոլորը բնականաբար այդ լծակը թուլացրել են, բայց երևս դրանք բանավոր են, գրավոր ստորագրելու այդ լծակը թերևս իր ուժը չի գործել։ Եվ ես կարծում եմ, որ մենք այդ լծակը պետք է լավագույնս օգտագործենք, բայց այնպես, որ մեր գլխին նոր պատերազմ չբերենք։ Այն ձևով, որ այսօր այդ լծակը օգտագործվում է, իր մեջ լուրջ վտանգներ է պարունակում, և իրոք պատերազմի հաղթանակությունը օրից օր ավելի մեծանում է։ Նայեք, իշխանությունները թերևս հնարավորություն են բանավոր իրենց խոսքից հետ կանգնելու, որ ավելի կուշեղացնի այդ լծակը, և դա կդառնա ավելի հզոր մեր ձեռքում։ Բայց այստեղ այդ լծակը պետք է կարողանա ճիշտ օգտագործել։ Ես անգետորեն չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ է մտածում, ուզում ա ստորագրել, չստորագրել, ցկցկել, աճաբարել դա ստորագրելու։ Որոշներ, մեկնաբաններ, քաղաքական կորդիչներ ասում են, որ երբեք չի ստորագրելու, որոշները ասում են, որ վրազում է, որ հնարավորինս մի օր առաջ ստորագրի։ Դժվար է ասել իսկապես, թե Փաշինյանը ինչ է մտածում։ Բայց համենայնպես ես կարծում եմ, որ Փաշինյանի համար նման փաստաթուղթ ստորագրել հեշտ չի լինելու, որտեղ դրա փոխանցությունը որևէ աղետք ունի հայ ժողովրդի շահերի հետ, որևէ աղետք ունի, և դա հենց այնպես հեշտ Փաշինյանը չի կարողանալու ստորագրել, բնականաբար սա կարող է ցկցկվել, և հենց այստեղ է վտանգը, որովհետև այն ոչ, այն պարաբաշարը, այն ռետորիկան, որ այսօր Փաշինյանը օգտագործում է, և միաժամանակ թերևս վանակությունները շարունակվում են, փաստաթուղթ չի ստորագրում, օրից որ պատերազմի վտանգը մեծանում է, եթե դու հակառակորդի ակնկալիքն ես բարձրացնում, բայց դա դու չես անում, վերջերջո ինչ որտեղ նա անցնելու է այլ խոզողությունների, և համարտացեք այստեղ միջնորդները ոչինչ չեն կարողանում, որտեղ անընդհատ դու խոստացել ես մի բան քո հակառակորդին, որը չես անում։ Դրա համար վերջերս ես ուղղակի խնդրում եմ, աղաչում եմ, որ մենք այսօրվա բանակցությունների մոտեցումը փոխենք, նարատիվը փոխենք, դա իր մեջ լուրջ վտանգ է բարունակում, և դրա հնարավորությունը իսկապես այսօր կա։ Դա էապես նվազեցնելու է պատերազմի հնարավորությունը, եթե մենք կարողացանք ճիշտ վահին փոխել մանակցային փոխանցագությունը, դրամապանությունը, փիլիսոփայությունը, նարատիվը, ես այդ բարերը շարունակել եմ բրկնել, բնդում եմ, որովհետև գիտեմ ես ինչ եմ ասում, սա էապես նվազեցնելու է, չասեմ, որ բացարելու է, որովհետև դու հարցը դնում ես դրամապանության շրջանակներում, քո իրավունքների շրջանակներում, ոչ ոք դրա դեմ չի գաղ առարկել։ Ես լսել եմ երեկ Արայք Արթունյանի ելույթը, գոչը, ողջ աշխարհին, ներառյալ Հայաստանի իշխանություններին, հայ ժողովրդին, սիրտին, անգետորեն այնտեղ ես կուզենայի տեսնել նաև հետևյալը, գոչ Հայաստանի իշխանություններին հետ կանգնել, հետ վերցնել Փաշինյանի փրկության հայտարարությունը։ Այդ փրկության հայտարարությունը մեծ ավերներ է գործում։ Այսօր Լաչինի միջանցքի շրջապագումը, Արցախի մեր հայրենակիցների սովամահության եզրին լինելու հանգամանքը շատ բանով պայմանավորված է հենց այդ հայտարարությամբ։ Փաշինյանը մեծ սխալ է արել, պետք է Փաշինյանը ընդունի այդ սխալը և ուղի։ Այսօր նա հնարավորություն ունի հետ կանգնելու այդ հայտարարությունից, հենց ելնելով այսօրվա իրավիճակից։
Ինքը կարող է հստակ ասել, որ ես մի խոր բան եմ փորձել, բայց տեսնում եմ, որ մեր հակառակորդը դա չարաճանում է։ Ես հետ եմ կապվում այդ հայտարարությունից եւ այսօր ես դրա իրավունքը ունեմ։ Դա հավատացեք, այսօր շատ լուրջ խոչընդոտ է։ Ես ասացի, Լաչինի անշրջապատման հիմնական պատճառներից մեկն է, ոչ ոք ոչինչ չի կարողանում անել։ Ռուսաստանը դրա մասին արդեն բացահայտ է ասել։ Այդ երբ ոնց ասեմ, նրանք ասացին, Փաշինյանի փրկելու այդ հայտարարությունը, դրա դակ իր ստորակությունը, դրա համաձայնությունը, այնպես փոխել է նոյեմբերի 9-ի այդ զինաթաթարի հայտարարության ողջ էությունը։ Եվ այսօր Ռուսաստանը ոչինչ բան չի կարող անել, դա բացահայտ է ասում։ Արևմուտքը բացահայտ չի ասում, բայց քուլիսային հանդիպումների ժամանակ նույնն է ասում։ Դողադակում ինչ-որ փորձում են դա հասկացնել։ Այսօր արտերկրում շատ մարդիկ շատ բան են անում, հավատացեք։ Ինչո՞ւ փորձում են իրավիճակ փոխել։ Փորձեք բանակցությունների հոգանթագության վրա ազդել, նարատիվը փոխել։ Եվ քորտաթիրներում, եւ օրենսդիրներում, բայց այդ մարդիկ բախվում են նույն բադի հետ։ Դրանց պատասխանը այն է, որ ցեր ղեկավարությունը, Հայաստանի իշխանությունները այլ մոտեցում ունեն։ Նրանք այս բոլորը ընդունել են, նրանք ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս, նրանք պատրաստ են Հայաստանից դարածքներ դիչել։ Դուք ինչ եք ուզում մեզանից, մենք ոնց անենք, աշխատեք ձեր իշխանությունների հետ։ Հավատացեք, այսօր, եթե Հայաստանի իշխանությունների դիրքորոշում ինչ որ փոփոխություն լինի, միջազգային հանգության վերաբերմունքը գդրուկ էապես փոփոխվելու է։ Նրանք այլընտրանք չունեն, քան ընդունեն քո նոր մոդելցումը, որտեղ դա դրամաֆանական է, եւ ես դրա փոխանցագությունը դվել եմ։ Վերջերս ես նկատում եմ, որ ամենաթեժ իշխանությունների մեջ մի փոքր փոփոխություն կա։ Փոխանակասելու, որ մենք ճանաչել ենք, ընդունում ենք, որ Արցախը Ադրբեջանի մաս է, արդեն սկսել են ասել, որ մենք պատրաստ ենք, եթե, բայց նրանք այդ եթեն չեն կարողանում ճիշտ ձևակերպել։ Հիմնական խնդիրը այդ եթեի մեջ է։ Հայաստանը այո կարող է ասել, որ ես պատրաստ եմ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եթե բանակցություններում այնպիսի ընթացք լինի, որի վերջնարդյունքը հնարավորություն կտա առավել արդար, ոչ թե առավել արդար, այլ արդար եւ գայուն խաղաղություն բերի մեր տարածաշրջանին եւ մեր երկու ժողովրդներին։ Այսօրվա բանակցությունները, դրա հովանքագությունը, այդ հնարավորությունը պարզապես չի տալիս։ Օրակարգը հնարավոր է փոխել, խաղաղ ճանապարհով փոխել։ Ես առաջարկել եմ Արցախի ժողովրդի սովետական շրջանում ինքնապար կարգավիճակ ունենալու հանգամանքը բերեք բանակցային օրակարգ, սա գդրուկ իրավիճակ է փոխելու։ Ես սրան եմ բազմիցս ասել եմ, չեմ ուզում գտնվել, սրան եմ արարգություն չեն կարողանել։ Սա Հայաստանի նվազագույն իրավունքն է, որ կարա սեղան բերի, սա պատմական փաստ է։ Ես այդ բան չեմ ասում, դրանից առաջ ինչ է եղել, սոցիալական փլուզումից հետո Արցախը ինչպիսի իրավիճակում է եղել։ Ես ասում եմ, այդ շրջանում, որ այս մարդիկ ունեցել են ինքնավար կարգավիճակ, դա պետք է լինի օրակարգային հարց։ Դա էլավես գդրուկ իրավիճակ է փոխելու։ Հատկապես որ Ադրբեջանը անկլավների հարցաբերել, եւ անկլավները եւ այդ ինքնավար կարգավիճակը Երուսաղեմի սովետական շրջանի ժառանգություն են, որն է խնդիրը, ես չեմ հասկանում, չկարողանալ այդ հարցը բերել օրակարգ։ Ես ասացի, Փաշինյանը պետք է պրակտիկան այդ հայտարարությունից հետ կանգնի, եւ այսօր ճիշտ ժամանակն է, հաշվի առնելով այն, ինչ կատարվում այսօր Արցախում, դրա իրավունքը նա ունի։ Ես մի փոքր ուզում եմ խոսել տարածքային ամբողջականության ընդհանրապես սկզբունքի մասին։ Նայեք, միջազգային իրավունքում, ինչպես ազգային թատական ուրեմն շրջանակներում կա ամբողջական կանխավարկած, միջազգային իրավունքում գա երկրների, պետությունների, սահմանների անդրմխելիության կանխավարկած։ Դա քերիխով իսկապես սկսվում է։ Բայց այդ կանխավարկածը դառնում է վիճարկերի կանխավարկած, երբ որ ինչ-որ կոնկրետ մի երկիր միջազգային օրենքի որոշ նորմեր խախտում է։
Եվ այս հարցում երբ Ադրբեջանը նորից է մեզ ասում, չեմ ուզում գնալ նախկին, ինչ է եղել, ռմբակոզումները, ուրեմն մեր մշակութային ամբողջ այդ ժառանգության իրեք վերացումը, Նախիջևանից սկսած, 18-20 թվականի, ուրեմն Ադրբեջանի ոտնցկությունները, այդ բոլորը, զոհեդական շրջանում նաև ճնշումները եւ այլն, այս խոսում ես այսօրվա իրավիճակի մասին, այնինչ այսօր կատարվում ենց Արցախում, սա բավարար հիմք է տալիս, որ Փաշինյանը հետ կանգնի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումից, որովհետև նրանք խախտում են այսօր միջազգային այնպիսի նորմեր, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքը արդեն դառնում է վիճարկելի կանխավարգած. Սա ընդունված է միջազգային օրենքում, բայց 70 թվականի ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի ռեզոլյուցիան, որը ընդունվել է միաձայն օրենք բոլոր անդամ երկրների կողմից, դա միջազգային օրենքի նորմ է, որտեղ ասում է, եթե մի ժողովուրդ, որը ապրում է քո տարածքում, եւ մենք այսօր ընդունում ենք Փաշինյանի մոտեցումը, որ ինքը ընդունել է Արցախ Ադրբեջանի մաս, մի բան ենթադրենք, որ այդպես է, իր տարածքում ապրում է մի ժողովուրդ, որի իրավունքները նվազագույն եւ նրա ինքնորոշման իրավունքը մայր երկիրը չի հարգում, նրա տարածքային ամբողջականությունը արդեն դառնում է վիճարկելի գլխավարգած, այլ հենց այս սկզբունքից ելնելով Հայաստանի իշխանությունները այսօր իրավունք ունեն առանց վարերած վրահրելու միջազգային օրենքի շրջանակներում հետ կանգնել Պրագյան իրենց այդ հայտարարությունից, ասել, որ մենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք կարող ճանաչել այդ պահին, ես հետ եմ կանգնում այդ հայտարարությունից, առավել ևս, որ Ալմատայի ուրեմն այդ բազմակողմ պայմանագրի վրա է հղում կատարվել, ես ասել եմ նախկինում, դա բազմակողմ փաստաթուղթ է, այնտեղի թևագերումները բազմակողմ դիվանագիտական շրջանակներում ընդունված հետաբաց թևագերումներ են տարածքային ամբողջականություն, այնտեղ դա նաև ժողովրդների ինքնորոշման խնդիր, դա երկկողմ Հայաստան-Ադրբեջան փաստաթուղթ չէ փոխադարձ ինչ-որ տարածքային ամբողջականության ճանաչման, այսօր Փաշինյանը շատ հեշտությամբ կարող է հետ կանգնել, եւ եթե նա արեց դա, պատկերացրեք, այս գդուկ իրավիճակը փոփոխվել։ Երկրորդ կա տարբերություն այսօր տարածքային ամբողջականության հարկման եւ տարածքային ամբողջականության ճանաչման միջը։ Դու կարող ես ինչ-որ մի երկրի տարածքային ամբողջականության հարկել, եւ դիվանագիտական հարաբերությունները հաստատում են երկու երկրների ոչ թե տարածքային ամբողջականության ճանաչման ստուգման, այլ փոխադարձ տարածքային ամբողջականության հարկման սկզբունքի հիման վրա։ Հարկելով այլ երկրի տարածքային ամբողջականը, բարձր դու ասում ես, եւ հենց դա է այդ երկրի համար, որ դու որևէ տարածքային հավակնություն չունես այդ երկրից, իսկ տարածքային ամբողջականության ճանաչումը դա այլ խնդիր է։ Այսօր երկիրներ, որ բարեկամական հարաբերություններ ունեն, թերևս սահմանակզում չեն ավարտել, մինչև դրա ավարտը նրանք չեն կարող իրար տարածքային ամբողջականությունը ճանաչել, բայց տարածքային ամբողջականը կհարգեն։ Այս սա է դարբերությունը, այսօր Փաշինյանը շատ բան է տվել Ադրբեջանին, շատ բան, մաքսիմումն է տվել, դու քո հակառակորդին տվել ես այն մաքսիմումը, որը ինքը կարար երազել, որ բանակցությունների արդյունքում ծերք ցկի, դու այդ մաքսիմումը տվել ես արդեն բանակցությունների չգնալուց, հենց սկզբից, դու ասել ես, ես ճանաչում եմ տարածքային ամբողջականությունը, դու ասել ես ներառյալ Արցախը ճանաչում եմ, դու ասել ես, ես Հայաստանից այս անկլավները գալիս եմ Ադրբեջանին, այդ բոլորը, որ Ադրբեջանը կարար երազել, որ բանակցությունների արդյունքում կարող է ցեք ցկել, այդ բոլորը նախան բանակցությունները մենք դվել ենք Ադրբեջանին, այս սա պետք է հետ մտտել, եւ դա այսօր մեր իրավունքն է, եւ դա պետք է արուի, որպեսզի կարողանան մեր բարեկամ երկրները, արևմուտքներ, Ռուսաստաններ ինչ որ բան կարողանան անել, եւ Լաչինի հարցով, եւ շրջապատման հարցով, եւ առհասարակ բանակցությունները ավելի նորմալ դրամապանական արդարհունի մեջ գնելու առումով, այդ ինչ ես առաջարկում եմ, չգիտեմ, ինչ որ ծայրահեղական բան չի, ընդհանրապես պետք է Արցախի ժողովրդի սոցիալական շրջանում ինքնավար մարդ ունենալու հանգամանքը բերել բանակցային սեղան, սա էյամես կտրուկ իրավիճակ է փոխելու, հավատացեք։
դա նաև ամրագրելու է Արցախի բնակչության ժողովուրդ լինելու հանգամանքը։ Ես խոսել եմ սրա մասին, բայց ուզում եմ նորից ասեմ, շատ հուդանքավոր այսօր տենդենս կա Արցախի բնակչությանը ժողովրդից վերածելու ազգային փոքրամասնության։ Դրանով մենք նրան ձերից խլում ենք իրենք ինքնորոշման իրավունքը։ Միջազգային օրենքով միայն ժողովուրդները ունեն ինքնորոշման իրավունք, իսկ Արցախի բնակչությունը բնիկ է այդ տարածքում, բնիկ։ Նրանք ոչ միայն որպես ժողովուրդ իրավունք ունեն ինքնորոշում, այլ նաև որպես բնիկ նրանք իրավունք ունեն ինքնորոշման։ Մենք նրանց ձերից վերցնում ենք այդ իրավունքը։ Սա մի դուննավոր է արվում, բայց շփոթաբար Հայաստանի իշխանություններն էլ ընկել են այդ խաղի մեջ։ Ես հաճախ եմ լսում իշխանավորներից, որ ասում է նրանք ազգային փոքրամասնություն, ոչ, նրանք ժողովուրդ են։ Միջազգային օրենքի սահմանմանը 100%-ով ամբողջությամբ համապատասխանում է այդ ժողովրդի ամբողջ էությունը, այդ տարածքում քոյությունը։ Հավարժիք մի քանի հանգամանքներ կան, որը պետք է վերանայի Փաշինյանի իշխանությունը, կառավարությունը, պետք է փոփոխություններ լինեն այսօր այս գործընթացում, որովհետև մենք կարողանանք գդրուկ իրավիճակ փոխել։ Բայց նորից եմ ես ասում, այս բոլորը ես ուզում եմ մեր ժողովուրդը լավ հասկանա, գայելի անել առանց բադերահրելու, այս բոլորը խաղաղ ճանապարհով հարցի լուծման հասնելու միջոցներ են։ Այն մուշ ճանապարհն է, որ իր մեջ ուտանք է պարունակում պատերազմի։ Այն ինչ այսօր ես առաջարկում եմ, դա նվազեցնում է այդ հնարավորությունը, չասեմ բացառում է, որտեղ բանակցությունները դնում են շատ ավելի նորմալ արդար, հարցի ավելի մեծ հնարավորություն է տալիս լուծմանը, և հավասիկ այդ ճանապարհը, որ մենք այսօր պետք է գնանք։ Շնորհակալություն։